Գիտեք, Քոչարյանը իմ համար քննարկման ենթակա չի։ Քոչարյանը ոնց որ երկրորդ նախագահ, առաջին նախագահ, իրենք իմ համար վերջացած թեմաներ են ու Հայաստանի Հանրապետությունում են իրանք վերջացած թեմաներ։ Այսօր կա ուրիշ մանր խնդիրներ, որ Հայաստանի Հանրապետություն քաղաքացին պետք է հասկանա։ Քոչարյանի ճտերը, օրինակ, տեսեք, մենք 3 տարի է Երևանի քաղաքապետարանում, օրինակ, անընդհատ ասում ենք, որ Մայր Հայաստան խմբակցությունը դա Քոչարյանի ճտերն են։ Քոչարյանի ճտերն են։ Իրենք բարձր գոռում էին ոչ, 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 որ մենք չենք, մենք Քոչարյանի հետ կապ չենք, հայհոյանքին հավասար է իրանց համար։ Բայց պետք է շատ ասեիք ուտեին հիմա որ այդ ընկմների։ Երբ մենք ասում ենք Հայկը գիտի, ասում ենք Քոչարյան բառն ասում ենք իրանց համար դա հայհոյանքին հավասար էր դեմքների արտահայտությունը որ նայում էր, բայց արի ուտես Քոչարյանի համագումարին լավ շարքով կանգնած էին, կեսը գնացին տապան, ասում ենք սենց բաներով են խաղում, էլի, տարբեր մասերով են խաղում, տենց կեսը գնացին տապանում, բանը գտան իրանց տեղը, մի մասը, մի մասը գնացին այնտեղ, այսինքն էլ չեն կարողանում թաքցնել։ Իրանց լավ մասը, այդ լավ մասը, լավ բան է, որ իրանք նույնիսկ չեն կարողանում իրանց ականջները փակեն, պահեն։